Դժվար հարցին, որ տալցեմ բժշկականի ուսանողներին։ Պոլիմորբիդ պացիենտը այն մարդն է, այն հիվանդն է, որը մի առժամանակ մի քանի հիվանդություններ ունի։ Մի հեքիաթներ պատմեք, վայ։ Բոլորի մոտ էս կարծիքը, որ բժիշկն ինչ-որ տենց վախենալ լուրջ կերպարն է։ Բալկաշների հետ ընկերացել է։ Ամենամեծ պլյուսներից մեկը այդ դասախոսներն են անկեղծ, որ իրոք ջանքու եռան չեն խնայում։ Ես դες տենում եմ ամենաբարդ, ամենածանր կոնֆերենցիաների։ Մեր գիտաժողովների մեծ մասը նվիրված է, այսպես ասած, տղամարդու կանանց առողջությանը։ Ուսանողների դեպք կարա կոմենտեմ, գրեք դուք եկեք հոտ առնում այդ բաժանումը։ Ներվայնանում ես ինչի եմ սովորում։ Գերմանիայում բժիշկները աշխատում են առավոտի ծիրիգուն ու ստանում են Ողջույն սիրելի ընկերներ, ձեր հետ նորից ձեր սիրելի բժիշկ Դավիթ Տոնոյանն է եւ Medcast-ը, բայց այսօր մեր հաղորդումը կոչվել է Medcast Kids։ Հատուկ Նիկոլոդիոն եւ հայրենիք հեռուստաընկերությունները նաեւ երեխաների համար, որովհետեւ այսօր ես այդ շատ պոզիտիվ հավես հաղորդումը մեր հյուրեն ապագա բժիշկները, մարդիկ, ովքեր դեռ երևի չգիտեն ինչ բժիշկ են դառնալու, մարդիկ, ովքեր հիմա ամեն շաբաթ քննություն են հանձնում, տանջվելով հասնում են Աբովյանի տուբ դիսպանսեր դասի, ու այտենց խալաթը ձեռների տակ, ես ավտոբուսից են, ավտոբուս ես տաքսից են, տաքսի, ոչմ էտ ամեն ինչի մեջով սարասել անցել ենք։ Այսօր մեր հյուրերը Երևան պետական բժշկական համալսարանի ուսանողներ են ու երիտասարդ բժիշկների հայկական ասոցիացիայի անդամները, Մերինա, Մերի ջան, բարևի մարդկանց, սաղտի սովորացնեմ, բարևի մարդկանց, Մերին, երիտասարդ բժիշկների հայկական ասոցիացիայի փոխնախագահանա, որ կուրս ես, 5-րդ կուրսի ուսանողուհի է, Ալենը, 3-րդ կուրսի, Ալեն, բարևձեզ, Ալենը, երիտասարդ բժիշկների հայկական ասոցիացիայի անդամը, 3-րդ կուրսի ուսանողը, դե Մերի կյանքը մի քիչ ավելի թեթև է, քան Ալենի։ Արդեն հա, երրորդ կուրսից հետո արդեն ամեն ինչ թեթև է։ Հա, իմ պապի ախպերը պրոֆեսոր էր, ինքը միշտ ցենցեր անում, ասում է դա կուրսերը ցենց է։ Առաջին, երկրորդ, երրորդ, չորրորդ, ինքը ստեր բակ անեք։ Ոնց եք։ Շատ լավ։ Լավ, լավ, լավ։ Հոգնած։ Քննական շրջանում ենք երրորդ կուրսեցիներով։ Ինչ քննական շրջան։ Վերջին քննությունը 3-րդ կուրսի։ Հələ 3-րդ կուրսի վերջին քննությունը հանձնել եք 4-րդ կուրսի վերջը։ Դու մեծ ուիսում ես, որ դու սա ստանալու ես։ Հիմա ինչ եք անցնում 3-րդ կուրսում, կստացի։ Ֆարմակ, պաթոնատ, պատֆիզ, օպերեն կանցը վերջացրել ենք առաջին կիսամյակ։ Հիմա մենք այդ կրեդիտային համակարգը չունենք, այսպես ասած, որ մենք կարան կրեդիտ թողենք, ինչպես դուք եք թողը նախկինում։ Ես չեմ թողը։ Դե, հնարավորություն եք ունեցա։ Ավելի լավ, բժիշկ եք դառնում, պետքա լավ սորեք։ Երեխեք, լավ, sense մի հատ հարցնեմ, կնայեք, որ ընդհատեցի, բայց ճիշտ տեղից չսկսեցինք հաղորդումը, այլ ճիշտ կլինի։ Ինչ եղավ ձեր կյանքում, որ դուք ծնվելով ավելի լավ ժամանակներում որոշեցիք բժիշկ դառնալ։ Մերի, դու սկսի։ Սկսեմ այնտեղից, որ փոքրուց ընդհանրապես չեմ երազել բժիշկ դառնալու մասին, ինչպես բոլորի մոտ այդ ռոմանտիկան բժիշկ դառնալու։ Ասեմ, հլը չես է դառը։ Այո։ Հլը հարցը կդառնամ, թե չէ նույնիսկ։ Իրականում ես մտածել եմ, որ հաղորդավարությամբ, լրագրությամբ կզբաղվեմ, ավելի այդ աստղայինը տարած վիճակների մեջ եմ եղել փոքր ժամանակ։ Հետո 7-8-րդ դասանում արդեն ավելի լուրջ ժամանակներում բնագիտական առարկա ներ սիրելով, դասատուներիս ու պարապողներիս սիրելով որոշել եմ, որ պետքա գնամ կեսաբանության ու քիմիայի ուղղությամբ։ Դա մեջների նորմալ մասնագիտությունն է այդ երկու առարկայի մեջ, դա բժիշկն էր։ Ինձ շատ են հետ պահել իհարկե բժշկական չգալու դվայրնի քույրիկս, բայց ես եկա բժիշկ դառնալու համար, որովհետև համել հասկացա, որ իմ կյանքում չեմ կարա ես այնտեղ սովորեմ, որտեղ անընդհատ ինչ-որ նոր չելենջներ չկան, իսկ բժշկականում էլ տենց է, միշտ ինչ-որ չելենջ կա, ինչ-որ հետաքրքրություն կա, ինչ-որ դժվարություն հաղթահարելու բան կա, այդ ադրենալինը տալիս։ Հա, ես վերջի չելենջներն էր, որ պարզվում է կոֆեով չի կարելի մտնել։ Հայ։ Ես դե դասախոս եմ, մտա ներս, կոֆենզերը, ինձ ուզում եմ գնամ, որ մի քիչ օխրանիկը։ Ուր ես գնում, տղա ջան։ Հետ արի, հա, ես չգիտեի, որ չի գալի կոֆեը։ Այդ արդեն 2 տարիա կա, ես 3-րդ կուրսում էի, այդ նորեն մտցրել, հա չկա։ Դու ասա, դու ի՞նչ ոչ պիտի դասալ։ Չէ, իմ կյանքում այդ ռոմանտիկան եղել է փոքր ժամանակվանից, նու տես փոքր ժամանակվանից միշտ ուզել եմ բժիշկ դառնամ, այդ կենսաբան, ավելի շատ կենսաբանության հանդեպ սերը, այսպես ասած, Սերմանելա տատիկը, ովը կենսաբանության ուսուցիչ է, միշտ դպրոցի դասագրքեր երբ որ բերում էր տուն, ես էլ երբ փոքր էի այդ ժամանակ, միշտ հետաքրքիր էր բացում էի, նայում էի, ու հետագայում տենց միշտ ընդհանրապես չեմ ուզել, էլի փոխեմ մասը ուրիշ ուղղություն, ուրիշ ուղղությունով շարունակեմ,
Այդտենց դպրոցն ավարտելուց հետո ավագ դպրոցի փոխարեն գնացի քոլեջ, հենց հերացու քոլեջը։ Ու հետո դրանից հետո արդեն ընդունվեցի համալսարան։ Իսկ ի՞նչ որոշեցիք ընդունվեք հենց Մխիթար Երացու անվան Երևան Պետական Բժշկական Համալսարան, որտեղ շատ ի՞նչ ուրիշ համալսարան կա, ես չգիտեի, որ ուրիշ բժշկական համալսարան կա, որ կարելի է սովորել, հա։ Չէ, իրականում չեմ պատկերացրել, որ ուրիշ համալսարան կա Երևանում, բացի Երևանի Պետական Բժշկական Համալսարանը, համել որ քուրիկս արդեն ընդունվել էր։ Քուրիկը հալալ քուրիկը։ Չէ, չէ, դվայրոդնի։ Որ կուրսը։ Արդեն արդեն բժիշկ արդեն հիմա։ Ինչ բժիշկը։ Գինեկոլոգը։ Ապրես։ Պանդու։ Դե էդ իմ համար։ Չէ։ Դեզնից անվճար սովորող չկա, չէ՞։ Հա, արմուկ դառնակ բժիշկ։ Այս հումորը պրոստ այն մենք ավարտած նստած ենք, ասում եմ, շորտ մերին անվճար լավ սովորող ժողովուրդն ուրա։ Հա, դե որոշներ թույն հաջողություններ ասե։ Եթե Ամերիկա հասնել է հաջողություն ենք համարում, հա ու նա USML քննություն հասնել է, ամեն դեպքում կյանքում հաջողություն է, դեռ հաշվի առնենք, որ աշխարհի ոչ մի բժշկական այլև քննությունների մեջ ց ամենաբարձրն է։ Հուսամ դուք չեք ուզում երկրից գնալ։ Դեռ չունենք տենց մտքեր։ Հա՞։ Չեմ ունացել տեստերը։ Մասնագիտական ինչ որ կատարելագործման առումով։ Էդ հա, էդ հա։ Եթե ուտել խոմանուելա կարելի գնալ։ Դա միշտ։ Լավ, հիմա անցնենք բանը, ամենադժվար հարցին, որ տալիս են բժշկականի ուսանողներին, այդ իֆտոր խինալոնների ազդեցությունը երի կամ ջելավ կատակեմ, ամենադժվար հարցը, ով ինչ բժիշկա ուզում դառնա։ Ալեն դու ասա։ Ամենաբարդ հարցերից մեկը։ Ալենին դժվար է ասել, ամեն էլ ցիկլերի չի գնաց։ Ահա, դեռ ցիկլային չենք ունեցել։ Տենց կոնկրետ, նո վիրաբուժություն, բայց թե կոնկրետ ողողությունը, տենց կոնկրետ ուրոլոգիան։ Դե հնարավոր է, չեմ կարող ասեմ, բայց դեռ հստակ չեմ որոշել։ Դե Գևորգ Վլադիմիրովիչ այդ աշխատած մարդը պետք է ուրոլոգ ուզենա դառնա։ Դե տեսնի։ Ինձ են համոզում, որ գնա ուրոլոգիա։ Իմ կարծիքով լավ ուրոլոգ կդառնայի, բայց չէ, այդքան էլ չեմ սիրում ուրոլոգիան, ավելի շատ գինեկոլոգիային։ Գինեկոլոգիայի կողմն եմ մտածում, այս պահին դեռ չեմ որոշել, բայց ելի ինձ թվում է վիրահատություններով կզբաղվեմ։ Այսինքն նենց հանելու որ երիտասարդ բժիշկների հայկական ասոցիացիայի նախագահը, մեր սիրելի Երեմյան Անի Արմենովնան, փոխնախագահը դու, հետո ընդեղ սաղմա գինեկոլոգներին։ Սաղ գինեկոլոգին չեմ գալու։ Իրականում ցավոնք, բայց իրոք մեծամասնությունը մեր ասոցիացիայի ապագա գինեկոլոգներ։ Այդ Անի Արմենովնայի ազդեցությունը, որ մեր գիտաժողովների մեծ մասը նվիրված է այսպես ասած տղամարդու կանանց առողջությանը, ընտանիքի առողջությունը, որ ունեցել ենք, ու շատ գինեկոլոգ արդեն ավակ ընկերներ ունենք, եւ դրա համար։ Երեք ձեր кайֆը գիտեք, որ նորանակ որ դուք երիտասարդ բժիշկների հայկական ասոցիացիայի անդամ եք, որ դուք ես դες տենում եմ ամենաբարդ, ամենածանր կոնֆերենցիաներին դուք մեջն եք, դուք խառնվում եք, դուք նայում եք, դուք պրեզենտացիաներ եք լսում, դուք բաներ լսում, ձեր կուրսեցիները շատերը գաղափար չունեն այն ամեն ինչի մասին, ինչ որ խոսվում այնտեղ։ Այս վերջերս մենք ենք, չէ՞, իր այդ Եվրոհանձնաժողովի հետ են քննարկումների, դուք էլի կայք այդ ասոցիացիա շնորհ, ձեզ ինչեր եք սովորել հետ այդ կոնֆերանսներից։ Հա, ես չգիտեմ խոսալուց մեկ, հագեց ասեմ, սիրելի հեռուստադիտողներ, մենք շատ ենք կոնֆերանսների երեխեք հետ անում, մեկ-մեկ խոսած մոռանում եմ, որ իրանք ուսանողներ են, որովհետև ուղերները աշխատում է, ու իրանք լիքը ինֆորմացված են։ Մեկ-մեկ որ ասենք ցիկլերին ինչ որ բան են բացատրում, մեկ ես գիտեմ, որ գիտեմ, չեմ էլ հիշում որտեղից գիտեմ, ինձ թվում է այդ հենց այդ կոնֆերանսների ասոցիացիայի էֆեկտը։ Հա, միանշանակ, բացի այդ ամենամեծ ու կարևորներից այդ այսպես ասած բժիշկներին ավելի մոտիկից ճանաչելը ու շփվելներ, որովհետև երբ որ մենք ասոցիացիայում չենք այդ պոտենցիալ բժիշկների շրջապատ չունենք, միշտ բոլորի մոտ այդպես կարծիք է, որ բժիշկները ինչ-որ այդպես վախենալ լուրջ կերպարներ են։ Ինը ալկաշ։ Մի քիչ բալկաշների հետ ընկերացնի։ Էվիտ։ Ու պլյուս գիտելիքները այն ինչ-որ ստանում են կոնֆերանսների ընթացքում, այդ էլ շատ մեծ տեղ ունի մեր համար։ Որ առարկանա, այսպես ռեալ հարց եմ տալի, որ դու քիչ բան ես անցա Ալեն ջան, քան մերին, բայց որ առարկանա, որ դու այսպես բսամ շատ եք սիրում բժշկականում։ Բոլորըս, ուսանողները։ Հա, չէ, դու։ Ես։ Եթե ցիկլային առարկաները հանեմ։ Չէ, սա առարկաները վեկալ, հա, ցիկլայինը հենա հանի, լավ։ Պատվիս։ Պատվիս։ Ֆիս պատվիս։ Դու քեզ ինչ ես սիրում։ Չեմ սիրում։ Չէ, ինչն ես սիրում։ Երևի հենց այդ պատվիզը, այդ առանձնացնեմ, որովհետև
շատ բան գալիս է նաև ամբիոնից, այդ այն առարկանից մեկն է, որ մեզ հիմա շատ... Ամենը բարդ առարկանը ու բախտներս բերել է, որ հերացիվում ասորը, ամենը կրեացիվ ամբիոնն է, որ կարում է ամեն թեման ունեց մատուցի, ես միջև հիմա հիշում եմ, Արտեմ Սերգեյիչը չէ, բայց ամբյոնի վարիչան, Արտեմ Սերգեյիչի լեկցիաներ կա, որ ես միջի մետ անալոգիաները հիշելով եմ բանանում, էլի, հա։ Ամենաթույն լեկցիաները հենց ունենում եք պատվիսից։ Ես ասեմ, կլինիկական առարկաներից ինձ ավելի շատ դուր է եկել ունենա գաստրոէնտերոլոգիայի ամբիոնը։ Բան Միքայլյան, ամբիոնը շատ դառնա, որովհետև ամեն ինչը վերջին նյութերով, օրինակ ամբիոններ կան, որ հետաքրքիր է, բայց մեկը 2008 թվի գրքեր են, օքեյ չէ, դինամանաբար, որ ես կոնֆերանսային վերջին նորություններն եմ լսում, մեկը գնում եմ այնտեղի 4-ից դիսոնանս այ մոտ։ Հին բան։ Հա, թե մեր մոտ է կա, ոչ մեն չի փոխվի, բայց պահագին փոփոխություններ կա, նույն երեխեք ովքեր իմ առաջին կուրս են, որտեղ որ հավաստագրվել է համալսարան եւս մի անգամ ծրագիրը փոխվում է արդեն, իրենք արդեն ամեն ինչը սկսել են մոդուլային անցնել, նույնը մեր 4 կուրսի ցիկլը։ Հա, մերը մենք արդեն 4-րդ կուրսը մոդուլային ենք անցնելու, այսինքն այնը կանցնելու ենք ներքին հիվանդություններ, որտեղ անցնելու են կարդիոլոգիա, պուլմոնոլոգիա, նեֆրոլոգիա, ու հետո միանգամից նոր հետաքննություն տան ոչ թե ամեն մեկը։ Ունեք իմ մոտ գաստրոէնտերոլոգիա մի հատ ASCII-ց ունի, սովորելու առումով ես հիշում եմ, չեմ ասի որ հիվանդանոցում, ուսանողների դեպք կարող կոմենտեմ գրեք դուք եկեք հոտ առնում այդ բաժանուկից, որտեղ դուք դասիք, որտեղ մենք ասես նեխած բանի, պոմիդորով զվածեղի հոտ ա գալի այդ բաժնից, ու ինքը դից պրախատնոյ բաժինա, իրանով գնում ենք վիրաբուժական բաժանմուկ, այդ հոտը, որ խփում էր քթից, տենց մինչև հիմա տպավորված է իմը։ Բարի շողություն։ Իսկ ամենը չսիրած առարկան որն է։ Ամենը չսիրած։ Քիմիան Այս տովը բրձոն։ Քիմիան, հա, պարազիտն է, չգիտեմ, տենց ֆորմալիզմ ու առարկաներ կան, որ մտածում ես քեզ հետո պետք չի, սենց ներվայնանում ես ինչի եմ սովորում։ Հետո այդ կլինիկական առարկաների մեջ մեկու մեջ է լինում, որ պետք է լինում, կսովորեք, լավ է։ Մի հեքիաթներ պատմեք, լավ է, պետք է բիոխիմիան, օրինակ ես նորից երկրորդ կուրսի։ Հա, բիո։ Հա, դու սովորական քիմիայի մասին եք ասում։ Հա, մենք քիմիայի սովորական քիմիայի։ Չէ, դա լավ, ամեն ինչն է պետք է սովորել։ Ես ունեք բանը չեմ սիրել, ուսանող տարին ամենա չսիրած ես առարկան, որ եղել է, չեմ ասի, որ ֆարմակներ, չեմ սիրել այդ առարկան, ինքդուս կոնքրետ զուբրիոշկի առարկա էր, լոգիկա չէ իր գտնում մեջ ու չէի կարում բան անել, շատ սիրել են պատվիզը, շատ սիրել են ֆիզիոլոգիան, լավ դասախոսում ունեցել, ափսոս հիմա ինքը դաս չի տալի, բադասյան Տիգրանը, իրան ջեր ողջուններ, թե տալիս է չգիտեմ, հերուսանոնի բախ Դե ու մոբայլ ու դասախոսներ կան, մինչև հիմա հիշում ես, ասենք կոյֆ է, որ իմ մարդիմ դասախոսներ աղա, դասախոսներ կաս, անոնը միջև սեմեստրի վերջա, սեմեստրը դասախոսներին ու սենց այս 5 տարին ընթացքում մատերիս վրա կարամ հաշվում, թե քանի դասախոսի չեմ սիրել, որովհետև իմ հաշվի, դու քո լեզուիտակ ոսկոր չկա, դու գողա հաշվում ես բարձրացնես։ Չէ, մեր համասանի ամենամեծ պլյուսներից մեկը այդ դասախոսներն են անկեղծ, որ իրոք ջանքու երան չեն խնայում, որ ինչ որ բան սովորեցնեն։ Հետո մեր դասախոսները մեծ մասը ջահելներ են, հետո դասախոսները։ Հա, արդեն հա, շատ։ Ա մեր վախտել են ջահելները։ Respect էլի, որ ջահելներ են։ Ես եմ թույլ ես դες դաշ չեմ տվում, մեր ամբյոնը ստեղծվել է, երբ դուք արդեն լսեք եկեք, հա, մենք առաջ երկրորդ կուրսին ենք դաս տալիս մեր ամբյոնով, գործնական հմտությունների առումով եկեք մի քիչ խոսանք երեխեք, բժշկականում ո՞նց է գնահատում գործնական հմտությունները, ձեզ բավարար է թե չէ։ Բավարար է, բայց այն առաջվա նման պետքա դու բրպտողը լնես, ոչ մեկ չի ասել ու սաղար է դու, չնայած կան մենք ունեցել ենք վիրաբուժության դասախոսներ բոլորն են, ասել են երբ ուզեք, ասեք տանեմ ձեզ վիրահատության, լինեք ասիստենտ, մնացեք հերթապահեք, չէ, ես օբյեկտիվ կասեմ, սուբյեկտիվ չեմ ասի, որտեղ ուսանողների մեծ մասը սիրում են բողոքել, բայց իրանք չեն պատկերացնում, որ այդ առավոտվայինից մեկը հիվանդանոցում մնալը այդ քեզ ոչ մի բան չի տալու, եթե դու ուզում ես վիրահատես ու գործնական հմտություններ ունենաս, պետք է մնաս ավել մի քիչ, հա, որտեղ մենք մասնագիտությունն ենք ընտրել, դա բան չի, էլի, ասենք չենք դնելու, չգիտեմ, մակրոէկոնոմիկան Տանզանիայում, ասենք դա լեկցիան լսենք, ասենք հա, մենք գիտենք ինչա։ Եթե դու օրինակ քիրուրգ ես ուզում լինես, դու պետք է վիրատես, մենք ես հիշում եմ հանրապետական հիվանդանոցում գնում ենք անվերջ հերթապահությունների, հիմա էլ կա, Երևանի հիվանդանոցում, հա, հա, ոչ մեկ դեմ չի լինում, բաժանումներ կան, ասենք ծննդատան, բան առանց սանգրքույկի հնարավոր թույլ չտան, բայց հա, դա արդեն թղթաբանական խնդիր է, որը լուծելի է, թղթաբանական չէ, անալիզա բանական, հա, դե մի խոսք որ ասեմ,
Թղթաբանը չէ, դե բարձ առաջանգրքի ոչ մի բաժին չար, մենք ռեանիմացիաներ մենք հերթապահում, երրորդ, իմ առաջ վիրայություն որ ես լվացվում, երկրորդ կուրս է եղել, պրտոմ անոթային խիրուրգների հետ է եղել. Կարոտիսի վրա վիրահատություններ, ես առաջ անգամ լվացվել եմ գլխի կողքը վիրահատություններ, հետո շատ ուշ ուրոլոգիական վիրահատությունները ի հայտ եկան, բայց օրինակ գրականությունից խոսացինք, դու ասում ես 5 գրականությունն է, բայց ես ոչ մի չի արգել, օրինակ ես պատֆիզիոլոգիան 2-2 սեմեստրն եմ Ռոբինսով եմ պարապես ստացել, չէ հիմա պատֆիզիոլոգիան հաստատ կարանտինակ մեր, չէ օրինակ եմ վերում, հա հայերեն, բայց չէ միջով հիմա ունենք գրքեր, որոնք ասենց ֆիզիկան կապոտ գիրքն է, չէ չէ, հա նույնն է, այնտեղ քչացրել են մեր, այս ինչո՞ւ, հա ես հիշում եմ այդ գիրքը ոնց մակաղացել ներս հոնդեր պատանատն էլ դեր մենք այնտեղ գիրք, բայց կփոխեմ, որտեղ առաջի սեմեստրը փոխել են, հա առաջի սեմեստրին փոխել են, երկրորդին դեռ ընթացքում, պատանատում մենք հիշում ենք, որ շատ էին խորացել հայերեն թարգմանությունների վրա, այդ արտակիրտ, հա արտակիրտ, հա արտակիրտը էքսուդատն է էլի, միչև ես հասկանում արտակիրտ դեր ասած ես ինչի մասին է, ու դու դա ասես կլանվաս կարթում ես, հետո արտակիրտ ավելի դիտես մանգա, հիմա ես դու բիցիկլում ինչ եմ տեսել, կրծքագթալը, որը կլինի, կրծքագթալը, սպասի չասես, կրծքագթալ, կրծքագթալ, մի վարկեն, յա սպասի, փշեգա պարտիոնը 2 hours later, չէ կրծոսկը նա ընդհանրապես կրծոսկը դրաձև երում, կրծոսկը դա հետո, ո՞նց եմ ասում կրծքագթալ, ես չգիտեմ, բայց կրծոսկը հայերեն է, ինչպես կասեին բրիտանացի գիտնականները, մի փորձի բացատրեն, այն ինչ բանը բացատրեն, բայց այնակ ես որ դուրսը լինում եմ արտասահմանում կամ ասեք Ռուսաստանում, որ արդինատորայ անցնում պլյուս դաս էի տալի, ես հասկացա, որ Երևանի պետական բժշկական համալսարանը նենց կրթություն է տալի, որ ինքը եթե դու լավ ես սովորում, իսկ ես լավ սովորեմ, ինքը բավականին մրցունակ է, այսինքն դու քո գիտելիքներ շատ հանգիստ կարաս մրցես քո, որովհետև մեկ-մեկ ուսանողների հետ խոսում եմ, բացատրում եմ 5-րդ կուրսի ուսանողին տեբ լիմֆոցիտների տարբերությունը կամ չգիտեմ, բան Ռուսաստանում ասում դելավ Տեր Աստված, դուք ինստիտուտ չեք գնացել, հա դրա համար պետք է գնալ, բայց ինձ թվում է օրինակ լեկցիաները, բաները պետք է արտասահմանյան գրականություն նույնպես միացնել այդ ամեն ինչը սովորելու համար, եթե համակարգ։ Ինձ թվում է արվում է արդեն առաջի կուրսից սկսած, որտեղ հավաստագրում են կանցել, ամեն ինչ նորացվում է։ Մեր սարի բախտը չբերեց, չէ։ Չէ, դե մենք էլ մեր ինքնուրույն կարգ կտանենք, դենց չէ, մարդուց էլ է գալիս կապ չունի։ Հասախոսից էլ է շատ բան գալի, օրինակ եթե տվյալ գրքի մեջ այդ տեղեկությունը հին է, չնայած մի քիչ ծիծաղալով, բայց ասում երեխեք ջան, ոնց որ ես կարդացեք, քնեցեք, հետո կմոռանաք եւ այլևս ոչ մի տեղ չասեք, էլի սրա մասին, բայց թռչկաձև զարգացում է ապրում բժշկությունը, հա միշտ է պետք ուսումնասիրել էլի հոդվածներ եւ այլն, այնց չի որ եթե նոր գիրք տան մեզ 20 թվի 2 տարի հետո եւ ես բժիշկ դառնամ ակտուալ դինելու չէ, իհարկե պետք է դու կարդաս, դե օրինակ ես ու մեր ասոցիացիայի մյուս անդամներից բժիշկ Ադամյանը անդադար մենք իրար հոդվածներ ենք ուղարկում, նորություններ ենք ուղարկում, այն ինչ որ կարար անցյալ տարի ակտուալներ, այս տարի կարա ակտուալությունից դուրս գա, դա մեր միշտ տրենդի մեջ ենք էլի աշխատում մենք, հա լավ ասոցիացիայից խոսանք, բացի նրանից որ դուք լավ հետաքրքիր կոնֆերանսներ եք կազմակերպում, դուք ձեր նախագահ մնացած թիմի երեխեքը էլ ինչ եք անում, այ մեզնից թաքուն ինչ եք անում, պատրաստվում եք այդ կոնֆերանսներին, պատրաստվում եք կոնֆերանսներին հիմնականում, մենի դու մենակով կոնֆերանս էիր կազմակերպել անցյալ տարի, ես լեկցիա կար պոլիմորֆիկ պացիենտը, հայ դեպքում էդի դրոշմ, բայց իրականում մերին մենակով էդի շատ մեծ բան է, 4-րդ կուրսեր են ժամանակ, 4-րդ կուրսի ուսանողուհի տակավին երիտասարդ մենակով կազմակերպել էր մի հատ լավ գիտաժողով, ինքը չեմ ասի մեծ, որտեվ IBC փուճուր դահլիճում էինք մենք, հա, բայց լավ կոնֆերանս էր կազմակերպել, ես այդ կոնֆերանսին օրինակ շատ հաճույքով լեկցիա կարդացի, մանավանդ իմացա ուսանողներն են կազմակերպել, շատ լավ է պատրաստվել էի, ասեմ իմ ամենայն պատրաստված լեկցիաներից մեկն է եղել, հա պոլիմորբիդ պացիենտների մասին ձեզ ինչ տվեց, օրինակ ինչ իմացաք պոլիմորբիդ պացիենտների մասին, դե մի քիչ արդեն ավելի, դե մեր հերոստատիկներն են բացատրել, էլի ձեր լեզվով ո՞վ է պոլիմորբիդ պացիենտը, դե պոլիմորբիդ պացիենտը այն մարդն է, այն հիվանդն է, որը մի առժամանակ մի քանի հիվանդություններ ունի, օրինակ սրտանոթային, զուգորդված, թոքային հիվանդությունների հետ եւ այդպես շարունակ, ինչի արեցի այդ կոնֆերանսը, մինչև ինձ ոչ ոք չէր արել դեռևս այդպիսի կոնֆերանս,
Հայաստանում երևի, որովհետև հետո հասկացա, որ մի քիչ պրպտեցի, չեմ ասի, որ սենց ինքնաբուխ այդ միտքը եկավ իմ մտքին, պրպտեցի համացանցում ու հասկացա, որ կարելի է այսպիսի մի հատ հետաքրքիր թեմա դիտարկել, որտեղ խոսակցությունները շատ-շատ կծավալվեն ու բժիշկները իրենց այդ թիմային աշխատանքը կզարգացնեն, որովհետև պոլիմորբիդ պացիենտների վարումը, այսինքն իրենց բուժելը, մի քանի բժշկի հետակապված ու այդ թիմային աշխատանքը ինչ-ինչ պետք է Հայաստանի համար, ավելի շատ դրա համար էի կազմակերպել։ Դե ասոցիացիան Skype-ը էտա, որ դու որովհետև հավատա, եթե դու ասոցիացիան չլներ, դու քո առաջի կոնֆերանսը, ես էլ չեմ ունեցա իմ սեփական կազմակերպած կոնֆերանս։ Եկեք, մենք ձեզ կօգնենք։ Մեծ աճ, հա, եկեք։ Միտքը տվիր, էլի, հա։ Դավիթ Տանոյան։ Մենք իհարկե ունենում ենք ինչ-որ բկներ, որ մեր հետ համատեղ փորձում ենք, կազմակերպում ենք, ստացվում է, ունեցել ենք Երևանի բժշկական կենտրոնի հետ, Երա Medical-ի, շուտով կունենանք այլ կլինիկաների հետ, դիմում են մեզ, մենք այդ կազմակերպչական աշխատանքը իրանց հետ միասին անում ենք, որոշ լեկտորների հետ մենք ենք խոսում, որոշ լեկտորների հետ իրանք, այդպես համատեղ անում ենք ու այդ առումով բաց է ասոցիացիան, պոլիմորբիդ պացիենտը այս տարի նորից է կրկնվելու ու արդեն տարեկան կունենանք, կունենանք, դուք խնդիր չունեք։ Թեմա որոշել նա, այս տարի անցյալ տարվա թեման կար, այն որ որոշել է պարբերականի վանդության մասին, դիք արդեն չկարդացի, այս անգամ կկարդա։ Երեխեք, ո՞նց է սովորել post-listikayin բժշկականում։ Ով դու չես տեսա չէ լիստիկը։ Տեսել եմ, ես քոլեջի ժամանակ տեսել եմ։ Դա չես գալիս ասել։ Գալիս եմ երրորդ հարկը վաստակում գնում։ Ստե որտե հաց ուտա։ Այ ինչ արտ լանչ։ Ուրամեր լիստիկը։ Չկա չէ։ Հա, ես էլ եմ մի սեմեստր ես էլ եմ սովորել այն ժամանակ, երբ գալիս եմ։ Մի քիչ հին եմ 18 թվից դեռ քոլեջ մնացել, հա, տենց այնտեղ լիստիկի։ Ուրեմն ժողովուրդ պատմեմ, բժշկական ուներ 3 բուֆետ։ Լիստիկը, սմակը, լաբորատոր առաջի հարկում, լիստիկը, որտեղ տերևաթափ էր սրճարանի անունը բժշկական մեջ, լիստապատ, մենք սաղ իրան ասում ենք լիստիկ, դեմ ենք բժիշկներ տոնց լիստիկ, բանը սմակներ, որտեղ ես ամեն շատով դեի սիրում հաց ուտեի, չգիտեմ խիտենց, ու մի հատ բուֆետ ունենք, ասում են գլխավորի բուֆետ, հա, ես ուտեղ էլ եմ ած, ու մեզ շատ հարմար էր, հիմա այն օրը դաս եմ տալի, իշվոր դասի առանքում մի ժամ ունեմ, ասպեմ հաց ուտը ճողում, բժշկական բուֆետ չկա, որդ է, այդ մենք դաշը խնդրում ենք դասախոսները, մեզ 5 րոպես ուտ էին թողում, լիստիկում տեղ պահենք, մետ խմբից մեկը գնում էր, սեղանները կպցնում էր, իրար բաներանով վեշմես էր թողում, որ գանք տեսնենք, ուտը մյուս այնքան լավն էր մեր բուֆետը, մյուս համասարանից էլ էին գալիս, բժշկական այդ առումով էր շատ կայֆ, որ այնքան անվտանգ էր, ես օրինակ վեշերս թողում էի կանաչներով ու գնում էի։ Հա, ես գիտեմ, տղեկը մի ժամանակ եղել է հին ժամանակներում, որ այն բանը ճաղերը, որ կա, որ մեքենաների համար պետք է բացվես, այդից են կախել տոպրակները, դիած խալատները։ Բանը, չէ, հետաքրքիր է, բայց հիմա կռիվ որտե՞ղ են ամուսանողները։ Չեն անում կռիվ։ Մենք լաբորատորի վերևն էինք վեճտի կռիվ անում, չեն անում հիմա։ Չէ, հիմա հիմնականում չկա։ Բա որը բան չեն գալի, խմբի տղեկին տենան ասեն ախպես աղջկան ուզում ենք։ Չէ, անցել այդ վաղտը, ստեպտի Եվան Վլադիմիր Վիշտելեն, ստենք հիշ էինք այդ ճահել վաղտը, ախպերես աղջկան մոտիկ ծողը լինի, միատ կասես իս մոտիկ դա հետ ասեք, շատ խնդալու ժամանակներին, ամվեր, համեն դասամիջոցի առանքում գնում էր գիտական իշվոր լուրջ պաներ սոմ ու կրետո, բա, հետո կրիվ, ատնակլաստիկի պաչիկի համար, իսկ բանը բասեինը կա, Չէ, միշտ չկա։ Արում ժորդ մեյատ էլ հետախնդալու բան պատմեմ, բանը։ Արխիվ է իմը բասին։ Ուրմեն կավեն ենք հաղում մենք, մեր Սամոն Բադալյան, մեր Սյուրա Եղը, Մեդքաստում, ստեղ միտեղ կհայտնովի այդ մեդքաստը, դիմացանոտային վիրաբույժը, կավեն ենք հաղում, հելավ բեմ, ասեց բժշկականի ընտրություններ 2075 թվական, հելա ասեց, խոստանում եմ ռոբոտները, մեր տեղը դասերը կսովորեն, խոստանում եմ, չգիտեմ, տիեզերական կապ հաստատել Քեմբրիջի համալսարանի մահացած դասախոսների հետ, ու խոստանում եմ կառուցել բասեն։ Էիցա։ Այդ ամտը լողավազան, միչե հիմա չկա։ Այդ ստարգեցին արխիվ դարով։ Ինչը, ինչն են, հա։ Էյ, շատ լավ ժամանակներ էին։ Ինչ կմաղթեք մեր հեռուստադիտողներին, երեխեք հետ էլ շատ բան չկա խոսալու, որովհետև ես ուզում եմ դուք իրանց տենեք, ճանաչեք իրանք, մեր ապագան են, այսպես լավ ապագա է մեզ գալի, փոխարինելու չէ, մեր հետ աշխատելու լավ, փոխարինեք, չգիտեմ, ում եք ուզում, փոխարինեք, ինչ ձեր երեխեք հետո փոխարինեն, երեխեք,
Այ երեխեք, չասի չսիրած առարկաների անուններ չտվեցիք։ Դե ասացին քիմիա, պարազիտ։ Ուրիշ, պարազիտը ո՞րն է, մամա։ Պարազիտալոգիա։ Չէ, միկրոբը։ Միկրոբը չէ, մեկը։ Պարազիտալոգիա։ Միկրոբն է ոչ։ Տեղը։ Այ դի իշեցի, բայց քիմիայից բացի ուրիշ չասացիք, էլ չկա չսիրած առարկա։ Ես ֆիզիկուտը չէի սիրում։ Դե մենք ի՞նչ են COVID-ային ժամանակ։ Հա, մենք դրան ենք դիսկուտից։ Արա, դասից հոգնած գնում ես, աչոտ ես, բա հոգնում են բանից։ Մեր առաջին ժամով էս։ Բասենի վերևի հարգը, ֆազել, թրշնե։ Բայց հիմա եմ ջոգում, թե ինչքան կարևոր էր այդ ժամանակ ամեն ինչ անում ենք, որ այդ դասին չնստեի։ Ես կարող եմ սաղ առարկանից չբացակայի, մենակ այդ մի առարկայից բացակայի։ Բայց հիմա ամեն ինչ անում ենք, որ ֆիզկուլտուրայով զբաղվենք։ Հա, բայց հիմա ամեն ինչ անում ենք, ի՞նչ ձերի դասը, համասան դասը մեր արի առաջ 3 տարին կոմոր բզբզել է։ Ֆլիկը խմբակներ կա, միչե հիմա չգիտեմ, առաջ եղել ենք բասկետբոլի, կարատեի, չգիտեմ, ֆիզկուլտուրային։ Հա, այդ էին գնում, ա կարոտը չգիտեմ հիմա կա թե չկա։ Մնացածը գիտեմ որ կա։ Ուլիքը լեռնագնացներ ունենք, հատիսը կա, հա։ Հատիսը կա, լեռնագնացությունը բժշկական։ Հիմա էլ չեն գնում դեռներ արդեն COVID-ից հետո։ Հա, COVID-ը փոխեց ամեն ինչ։ Ահա, սաղ։ Հա։ Իսկ շարունակական բժշկական կրթությունը ասի, հիմա կուրսի քանի հոգին է գերմաներեն պարապում ձեր։ Իմ խմբում ոնց որ չկան պարապողներ։ Ձեզ, հա, մեր վաղ սաղ գերմաներեն էին պարապում։ Քայլում էին ոնց որ Բերլինում քայլեն։ Ահա, մոտ է սաղ գերմաներին։ Գերմանուն էս լեգենդերին պատմում, Գերմանիայում բժիշկների սամոլյոտ են տալի ամեն առավոտ, որ քեզ նախաճաշի տանեն Փարիզ, դու հետ։ Արանից են նկարագրում։ Միլիոններով փողերն աշխատում։ Հիմա էլ կան Նիկը, երեխե գիտեն իմ տարիքի։ Ահա, Գերմանիայում բժիշկները աշխատում են առավոտի ծիրիգուն ու ստանում են, ահա, լավ նորմալ փող են ստանում, բայց հավատացեք, իրենք այդ փողի տեղը շատ-շատ են ջռում, էլի շատ ընկերներ ունենք, որ թողում հետ են գալի Հայաստան, որտեվ այդ նույն ու իրացը ֆիքսված է, չէ՞, ամեն մասնագետ, ամեն կախված ստաժից թե բանից, հա։ Չգիտեմ, բայց մեր վաղ լեգենդներ էր պատվում, օբեր Գերմանիայում բժիշկները ամեն տղամարդ բժիշկի միած սուպեր մոդել են նվեր տալի։ Ինչ որ լեգենդներ է, չէ՞, դա հումոր է, էլի, ասենք, այնպես լեգենդներին պատմում, որ ոչի դու կամ բժիշկ ես Գերմանիայում կամ ոչի բան, էլի ստես ինչ եք անում, բայց չէ, մեր ձեր սաղը տենց երիտասարդ բժիշկների հայկական ասոցիացիայի անդամներին, ջահել բժիշկներին կորիզի շնորհիվ դա ամեն ինչը կարա շատ լավ հավեսով կայանա։ Ինչ պլաններ կա այս տարի, ինչ եք անում ասոցիացիայի վանեք։ Մի հատ շատ լավ ու մեծ կոնֆերանս ունենք երորիա, բայց դեռ գաղտնիկները պետք չի բացել, կիմանանք շուտով։ Օ, ես գիտեմ այդ գաղտնիկները։ Դե, դե դուք մեր ասոցիացիայից եք, ինչ ոչ։ Այ, դա շատ մեծ։ Դե, ասացի արդեն պոլիմորբիտն են կրկնելու ու մի հատ էլ կլինիկայի հետ ունենք անելիք ու վերջ։ Կստացի ասեմ, որ ասոցիացիան արդեն իր կայքը ունի, կարող եք գտնել կայքը ու այնտեղից տոմսերը ձեռք բերել կոնֆերանսի մասնակցության aayd.am։ Շո, ստեմիտը կհայտնվի aayd.am։ Ինչ եմ ուզում ասեմ, ինչ երեք հատ գիրք, որ դուք ուսանող եք, դուք պիտի գեհարվեստական գրականություն շատ կարծեք։ Գիտեմ, ասում շատ բժիշկներ ուստի հարցնում եմ, հարց ստացեմ, 200 օր ընկնում են մտածմունքների մեջ, բան, հիմա արագի մեջ մարդ երեք հատ գիրք եք ասում, մարդիկ են հատ, լավ է, ալեն դնա։ Երկուսով 3 հատ։ Հա, լավ է, չէ, լավ, մարդ երկու հատ, լավ։ Լավ, ես կասեմ, բայց կարո՞ղ կրիմինալ բան։ Ինչ ուզում ես ասել։ Դե, քանի որ ես շատ եմ կարդում ինչ որ դետեկտիվ գրականություն, առաջինը խորդ կտամ Ագաթա Քրիստի գրքերից, որն էլ լինի, բայց իմ ամենասիրածը Աֆրոդիտի սպանությունը նա, այդ ամենը առաջինն եմ կարդացել ու փոքր է, այսպես օբշած մնացել։ Դա այս դեպքում կարդացել եմ, չեմ ապշել։ Երկրորդը Մաստերի Մարգարիտա երևի։ Այդ չեմ կարող օգտագործել։ Այդ էլ այսպես Մաստերի Մարգարիտա։ Որովհետև այսպես կարդում ես ու ոչ կետ ճոկա դատրում, նամանալի բր դու մի անգամ կարդացել ես 15 տարեկանում։ Մի հատ էլ ես վերջ ես։ Այս արտահայտությունն էլ է շատ անում, որ ասում են ամեն անգամ կարդացնում ես, հետո չէ, կլասիկ ժանրը կա, մի հատ էլ ասեմ։ Այդ մի քիչ ավելի գիտական թեքում ունի Բաժեստվնա Մատրիցա, այդ էլի հետաքրքիր գիրք է, քանի որ էլի այդ տեզերական գիտություններով մի քիչ հետաքրքրված եմ, այդ գիրքն եմ վերջին անգամ կարդացել, մի խոսքով լավն էր։ Երևի վերջին կարդացածս գրքերից ասեմ, որ ցենց իմ բոլոր կարդացածների մեջ մի քիչ ցենց ամենա թույն ու ամենաշոկային է Դանտեի Աստվածային կատակերգությունները։ Ուֆ, սա։ Ուֆ, սա։ Էլեն Պետչի ոչ։ Հələ, ինքը երրորդ կուրսա, իրեն կարելի է ուրիշ բան։ Չէ, երեք, չէ, 30-ը խանում է։ Շո, այսքանն էր այսօրվա մեդքասքիցը։ Սենց մտածում եմ ջամփի հաղորդմանը։ Իդեպես երեխեք արդեն 20-նաց մարդիկ են, իհարկե թայրը 3 հատ երեխա ունեն, հա։ Զուտ տենց պրոստ ասում ենք մեդքասքիցը, դուք ո՞ր թիվ եք։
2001. Ես 3, 2003. 22 տարեկան ես հա։ Ես 20. Ահա, դու 20, ես մի 3 հոգի հիվանդ եմ ընդունում օրական ձեր տարիքում, որ երկրորդ երեխուն եմ պլանավորում, так что դուք մնալու եք երեխան, ոչ էլ չգիտեմ ես ժողովուրդ, ես միչեմ ինձ ընկալում եմ որպես երեխ։ Բժշկականի պլյուսներից է։ Միշտ ճայլենք մնում։ Երեխի Instagram-ները, չգիտեմ Ալենը վարում ակտիվ Instagram թե չէ, մերին վարում, մեր Instagram-ը կթողենք follow կնեք անպայման։ Բաժանորդագրվեք երիտասարդ բժիշկների հայկական ասոցիացիայի, մասնակցեք իրանց կոնֆերանսներին։ Միակ տեղն է, որտեղ վճարովի կոնֆերանսը արդարացնում է իր յուրաքանչյուր կոպեկը, ու շատ կուզեմ, որ մյուսները, որ կազմակերպում են կոնֆերանսներ, մի քիչ սովորեն որակապահովել, ոնց որ դա անում է, երկու կազմակերպություն կարող շատ հավանում եմ, դա ETS-ը բժիշկների հայկական ասոցիացիան ու Med Progress Foundation-ը, Տաթևիկին էլ ջերմ-ջերմ բարևներ, իրանց կոնֆերանսներն էլ շատ լավը։ Միացեք երիտասարդ բժիշկների հայկական ասոցիացիայի կայքին, այնտեղ իսկ կարող եք տոմսերը ձեռք բերել կոնֆերանսների, ու դա ինչ ասեմ, պակա։